Առաջին օրում երբ ես ընդքան շնորհավոր եմ, սա ոչ միայն ֆրանսիացիների համար շատ կարևոր էր, իսկ արդեն առաջադեմ մարդկության համար էր շատ կարևոր։ Ես նկատում եմ, որ փոխվում է ազատության, հավասարության և երկբարության մասին, կոնկրետ ինձ համար առաջինն է պատմական որպես իրադարձություն, որ ես կարծում եմ, որ երկրի քաղաքացիները կամ մարդիկ դրա համար պայքարում են, և պայքար են ելել և հաջողության հասել։